Պապիկյան հեղափոխությունից հետո տարածքային կառավարման նախարարությունը գործընթաց էր սկսել, ուսումնասիրում էին, թե հողատարածքները որքանով են այսպես իրավական ճանապարհով այս կամ այն մարզում կամ այս կամ այն հայտնի անձին պատկանող օրինական դաշտում եղել, այդ օտարման գործընթաց։ Ուզում եմ հասկանալ հիմա այս առումով ինչ պատկեր ունենք և արդյոք կա որևէ հրահանգ Գագիկ Ծառուկյանին պատկանող այսպես, հա, հողատարածքների հետ կապված ուսումնասիրություններ սկսելու։ Նախ նշեմ, որ մեր մոտ ընտրական հրահանգներ չեն լինում, այսինքն կլինի որևէ քաղաքական գործչի, որևէ բիզնեսմենի կամ նախկին իշխանության ներկայացուցչի, նախկին օլիգարխի, էական չէ, այն ամենայնիվ մեզ համար ընտրականությունը և ձեր կողմից նշված այսպես ասած պատվերի ինստիտուտը չի գործում։ Իհարկե հիմա իրավապահ համակարգը զբաղվում է թե տարբեր աճուրդներով, թե մարդկանց ունեցվածքի օրինականությամբ, բայց այն ավելի լայն թափով կիրագործվի, երբ ամբողջությամբ ուժի մեջ կմտնի ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքը։ Բայց հիմա ուզում եմ ներողություն խնդրել, տարածքի հետ կապված ինչ գործընթաց է նաև իրականացվել, հիմա ինչ արդյունք ունենք, ինչ կարող եք ասել։ Մեր տիրույթում որևէ գործընթաց ես բազմիցս նշել եմ, մենք կարող ենք գտնել խնդիրը կամ իրավապահները գտնեն, մենք աջակցենք, տրամադրենք համապատասխան փաստաթղթերը, բայց իրավական որոշումը բնականաբար այլ դաշտում է։ Ես հիմա ներողություն եմ խնդրում, որտեղ ուշանում եմ։ Կոտայքի մարզում դեռ որևէ ոչ մի բան չկա, երկնիկ իմանանք։ Շնորհակալություն։